արևտրականները գնում են Խոստովանահոր մոտ եւ խոստովանում են մեղքերը։ Եվ արևտրի մեջ ինչ կա, խաբեություն կա, հա։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, արևտրի մեջ 90% խաբեություն է, 10% արդար կարող է լինել, հա։ Ասում է արհեստների մեջ 50% խաբեություն կա, 50% արդարություն։ Մաքուր 100% արդարություն կա հողագործության մեջ, անասնապահության մեջ, հա։ Այսպես աստիճանակարգում։ Հիմա այս արևտրականները գնում են Խոստովանահոր մոտ եւ ասում են դե արևտուր ենք անում, խաբեություն կա, խաբում ենք։ Վատը լավ ենք ներկայացնում, քիչը շատ ենք ներկայացնում, դե չի ստացվում, որ չանենք, չենք կարող փող վաստակել։ Որդյակներ ասում են, ես ձեզ խորհուրդ եմ տալիս եւ հորդորում եմ։ Մի տարի մի խաբեք։ Մի տարուց հետո ոչինչ, սոված չեք մնա, կապրեք։ Կգաք մի տարուց հետո կխոսանք։ Եվ իրապես մի տարի չեն խաբում, ու գործերը շատ վատանում են։ Շատ վատանում են գործերը, սնանկության եզրին են հասնում։ Սոված չեն մնում, փառք Աստծո, ապրում են։ Եվ գալիս են Խոստովանահոր մոտ, ասում են դե քո ասածով արեցինք, մի տարի ոչ մի բան չենք խաբել։ Վատը վատ ենք ասել, լավը լավ ենք ասել։ Հա։ Բայց այսպես սնանկության ասում եմ, շարունակեք 1 տարի էլ մի խաբեք։ Մյուս տարի կգաք, ես ձեզ կասեմ։ 1 տարի էլ չեն խաբում։ Մյուս տարի գալիս են, ինչ են ասում, Աստված օժնել է մեզ։ Ամենաազնիվ առևտրականներն ենք ասում, հիմա ով պտտվում է մեր մոտ է գալիս, որտեվ գիտեն մենք չենք խաբելու։ Սուտի ոտը կարճ է, ժողովուրդն ասում է։ Սուտի ոտը կարճ է, երկար չի այդ խաբեությունը։ Այդ ազնվության, որ մեր ապրանքը գիտեն վստահելի է, ճիշտը ճիշտ ենք ասում, սխալը սխալ ենք ասում ենք, չէ, էսի լավ ապրանք չի, էսի անցած է ժամկետը, մի առեք, հա։ Եվ իրապես հիմա Աստված օժնել է մեզ, ժողովուրդն էլ մեզ սիրում է, եւ ամենակարևորը առևտրի մեջ մենք մխիթարություն ենք գտնում, պատկերացնում եք, որ առևտրի մեջ մարդը չի կարա մխիթարություն գտնել։ Ուրախ զվարթ երջանիկ ապրում ենք, Աստված օժնել է մեզ, մենք մեզ վատ չենք զգում, չենք խաբում, Աստծուն փառք ենք տալի, վայելում ենք մեր արդար ձեռքի վաստակը։ Ամեն։